Նախքանյութին անցնելը խնդրեմ լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Այսքանից հետո խնդրում եմ ասեք, ինչ հարաբերություններ ես պետք է ունենամ ավականու այս ֆրակցիայի հետ։ Հայկ Մարությանը բացահայտումներ արեց։ Երևանի ավականու հատուկ նիստում քաղաքապետ Հայկ Մարությանը ուղեր ցղեց երևանցիներին։ Այսօր տեղի է ունենում մի պրոցես, որը երբեք տեղի չի ունեցել Երևանի պատմության մեջ։ Սա առաջին դեպքն է, երբ Երևանի քաղաքապետին անվստահություն են հայտնում։ Եվ կարծես թե այսպիսի բան անելու համար նախաձեռնողները պետք է շատ անդրակշիռ փաստարկներ ունենան ընդդեմ քաղաքապետի։ Օրինակ՝ բյուջեի խոշոր չափի գումարների հափշտակում կամ աշխատանքային ու կենցաղային այլ զարհուրելի հանցանք։ Բայց ինչպես ուտներից հասկացանք, այդպիսիք չկան, ասաց նա։ Ըստ Մարությանին ներկայացվող հիմնական պատճառը լրիվ այլ է։ Ինչպես նախաձեռնող խումբն է ասում, քանի որ ես դուրս եմ եկել ԿՊ կուսակցությունից, ապա պետք է լքեմ նաև այս պաշտոնը։ Եկեք հասկանանք, արդյոք դա այդպես է, թե ոչ։ 2018 թվականին Հայաստանի ժողովուրդը հեղափոխություն իրականացրեց, որին մենք բոլորս մասնակից ենք եղել։ Հեղափոխության հաղթանակից հետո առաջին ընտրությունները Երևանի ավականու ընտրություններն էին, որտեղ մենք որպես հեղափոխական թիմ խնդիր ունենք ջղջախի չհաղթանակ տանել և թղթի վրա հստակ ամրագրել ժողովրդի կամքը։ Ինչն էլ իր հերթին թույլ կտա գնալ ԱԺ-ը արտահայտ ընտրություններին և ամրագրել այս հերթական արդեն համապետական մասշտաբով։ Այս նպատակով ստեղծվեց հեղափոխական Իմ քայլը դաշինքը։ Ավելնոր չէ հիշեցնել, որ ավականու կազմում Իմ քայլը դաշինքով ընտրված առաջին 57 հոգուց միայն 27-ն էին այդ պահին ԿՊ անդամ, այսինքն ֆրակցիայի մեծ մասն անկուսակցական էին կամ այլ կուսակցությունների անդամ։ Ընտրությունների արդյունքում մենք ունեցանք շատ համոզիչ հաղթանակ, հավաքելով ձայների մոտ 82%-ը։ Կրկնում եմ, ժողովուրդը իր ձայնը չտվեց որևէ կուսակցության։ Ժողովուրդը իր ձայնը տվեց Իմ քայլը դաշինքին։ Իր ձայնը տվեց հեղափոխությանը, հեղափոխական թիմին, հեղափոխության լիդեր Նիկոլ Փաշինյանին, քաղաքապետի թեկնածու Հայկ Մարությանին, թիմում ընդգրկված հարգված մարդկանց, ասաց Մարությանը։ Նրա խոսքով այստեղ շատ կարևոր նրբություն կա, հեղափոխական թիմը չգնա ընտրությունների քաղաքացիական պայմանագիր կուսակցության դրոշի ներքո, որովհետև քաղաքացիական պայմանագիր անունը այն ժամանակ լայն զանգվածներին գրեթե ծանոթ չէր։ Այսպիսով եկեք արձանագրենք, որ 2018 թվականին Երևանի քաղաքապետի ընտրությունների ժամանակ, եթե անձերին մի կողմ դնենք, ժողովուրդը ընտրեց Իմ քայլը հեղափոխական դաշինքը։ Այսօր այս պրոցեսը նախաձեռնող թիմը որպես անվստահության հիմք ասում է, քանի որ ես դուրս եմ եկել քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից և դուրս եմ եկել Իմ քայլը դաշինքից, ապա չեմ կարող լինել քաղաքապետ, սիրելի հայրենակիցներ, պաշտոնապես ասում եմ, ես դուրս եմ գալիս ԿՊ կուսակցությունից, բայց դուրս չեմ եկել Իմ քայլը դաշինքից։ Եվ նախաձեռնող խմբի այս պնդումը ուղղակի կեղծիք է։ Իդեպ, իրենց պնդումներով օգտագործելով ԿՊ անունը, այս մարդիկ փորձում են սեփականաշնորհել հեղափոխությունը, փորձում են ԿՊ կուսակցությունը դարձնել հեղափոխական արժեքների միակ կրողն ու ժառանգորդը։ Սա ընդունելի է ինձ համար և ինձ նման հազարավոր մարդկանց համար, որոնք կուսակցական չեն և հեղափոխություն են արել ուղղակի ավելի լավ Հայաստանի երազանքով։ ԿՊ-ականներն ավելի առաջ են գնացել, նրանք վերջերս արդեն առաջ են տանում այն թեզը, որ ով ԿՊ-իշ չէ, դեմ է հեղափոխությանը, ով ԿՊ-իշ չէ, սատարում է հեղափոխականության ուժերին։ Սա նույնպես ընդունելի է և վիրավորական այն քաղաքացիների համար, որոնք կուսակցության անդամ չեն։ Հետևաբար, որն է անվտանգության հիմքը, ասաց Մարությանը։ Նա անդրադարձավ այն պնդմանը, թե ինքը շեղվել է հեղափոխական արժեքներից։ Հիմա տեսնենք, թե ով է իրականում շեղվել հեղափոխական արժեքների։ 2018 թվականի արտահայտ ընտրություններից հետո սկսեցինք աշխատել, և հանկարծ մի օր իմացան, որ կառավարության հեղափոխական անդամները գաղտնի որոշմամբ կտրուկ բարձրացրել են իրենց աշխատավարձերը։ Օրինակ, նախարարները 1.5 միլիոն դրամ են ստանում, փոխնախարարները 1 միլիոն դրամ, և այսպես շարունակ։ Ես խոսում եմ գաղափարական հեղափոխ մասին, հեղափոխության շնորհիվ պաշտոն ստացած մարդկանց մասին։ Ես կարծում եմ, թե հեղափոխականի գերնպատակը պետք է լինի բարելավել ուրիշների կյանքը, բայց իրականության մեջ նրանք եկան ու անմիջապես սկսեցին բարելավել իրենց կյանքը այն դեպքում, երբ երկրում բնակության աղքատության ցուցանիշը շարունակում էր տանտանվել 30%-ի սահմաններում։ Կասեք, շուտ խոսեի սրա մասին։ Բազմիցս այդ հարցը բարձրացրել եմ ԿՊՕ-ում թիմի ներսում, տարբեր մակարդակներով, ոչ մի արձագանք։ Աշխատանքի ընթացքում բազմաթիվ զանգեր էի ստանում ամենատարբեր ռանգի պաշտոններից, որոնք ասում էին՝ պարոն Մարության, քաղաքապետարանի այսինչ աշխատակիցը ինչ-որ վատ կոմենթ է գրել կամ վատ ստատուսի տակ լայք է դրել, իրենք պետք է աշխատանքից հեռանան, տասնյակ նման զանգեր եմ ստացել, ինչինի պատասխան ասել եմ՝ հարգելիներս, հեղափոխությունը ախր նաև դրա համար են կարել, որ հին ժամանակների նման մարդկանց քաղաքական հայացների համար չհետապնդեն, աշխատանքից չհեռացնեն, ասում էի՝ ցավները տանեմ, ախր երկիրը Facebook-ով չեն կառավարում, հարազատներ ջան, ինձ հանգիստ թողեք, ես դրա համար չեմ
չեմ այստեղ եկել, ես գործով եմ զբաղվում։ Բայց սրանք դեռ ծաղիկներն էին, հետո սկսեցին տարատեսակ պաշտոնատար անձիկ զանգել և իրենց մերձավորների համար արտոնություններ խնդրել, «Էս ծաղկի բուտկեն էստեղ դնենք, այն շինթույլտվությունը տանք, այս հողը ընդունենք» և բնականաբար բոլոր դեպքերում ստացել ենք նույն պատասխանը, քանի ես այստեղ եմ, ամեն ինչ արվելու է օրենքի և օրինակության շրջաններում։ Եվ բոլորը հավասար են օրենքի առաջ, նա շատ տհաճ ազդակ էր ինձ համար, որովհետև ես այդպիսի զանգեր չէի սպասում, երբ միանում էի թիմին», նշեց նա։ Հայկ Մարությանի խոսքով և այստեղի սկսվեց խզումը ԿՊ աշխարհայացների միջև, և հիմա այս մարդիկ ասում են, Հայկը հեղափոխությունից շեղվել է, սա ասում են մարդիկ, որոնք երկրի համար էսնեղ պային 200 000 դոլարանոց մեքենա են գնում ու ամբողջ քաղաքականության թիմով մեկ ամիս շարունակ լցվում են արդարացնելու այդ որոշումը, որ ցույց տան, թե ինչքան անդրաժեշտ գնում էր սա պետության համար։ Մի երկիր, որը 30% աղքատություն ունի, որ իր միջազգային գործընկերներից փող է խնդրում, իր մանկապարտեզները վերանորոգելու, իր ճանապարհները կառուցելու, իր բյուջետային ծախսերը փակելու համար արդարացնում է 200 000 դոլարանոց մեքենայի գնումը։ Սա շատ վատ տպավորություն է թողնում, դրանով դուք անգամ խճահարություն չեք առաջացնում, այլ միայն տարակուսանք և քմծիծաղ, ասաց նա։ Մարությանը ասաց, որ դեռ 2019 թվականին վաճառքի է հանել քաղաքապետին կցված Մերսեդեսը, գումարը մուտք է արել քաղաքի բյուջե և այս ամբողջ ընթացքում էկոնոմ դասի Նիսան է վարում առանց վարորդի։ Իր թիկնապահների մասին ընդհանրապես խոս չկա։ «Երբեք պարգևը վճարներ չեմ ստացել, թույլ չեմ տվել բարձրացնել աշխատավարձս և սա հերոսություն չէ, սա լավ չէ, սա նորմալ է, որովհետև դա իմ հուզմունքն է և դա պետք է լինի հեղափոխական մանդատ ստացած ցանկացած պաշտոնյայի հուզմունքը. Կրկնում եմ, 30% աղքատություն ունեցող երկրում չի կարող հեղափոխական պաշտոնյա պետության հաշվին իր կյանքի որակը բարելավելու մասին մտածել, սեփական կոմֆորտի մասին մտածել, այստեղ պետական աշխատանքը ինքնազոհություն և զրկանք պետք է լինի դեռ երկար տարիներ, բայց ԿՊ մեր գործընկերները չեն կիսում այդ արժեքը, դե հիմա ասեք, ով է շեղվել հեղափոխական արժեքներից», հայտարարեց Հայկ Մարությանը։ Նա նաև հավելեց, որ ԿՊ-ից դուրս գալու դիմումը գրել է նախորդ տարվա դեկտեմբերին, այն հանձնել է Սուրեն Պապիկյանին, ասել եմ՝ «Եղբայր, որպեսզի որևէ քաղաքական ուժ իր քաղաքական նպատակների համար չփորձի շահարկել սա, ես սրա մասին հրապարակային չեմ ասելու, ասել եմ՝ դուք խոսեք սրա մասին այն ժամանակ, երբ ձեզ հրաման կլինի, ինչպես տեսնում եք, ես իմ խոսքը պահել եմ և նրան կուսակցությունից իմ դուրս գալու մասին ասել են այն պահին, երբ իրենց հարմար է եղել, ես լռել եմ ներքաղաքական իրավիճակը չսրելու համար, բայց այսօր ԿՊ-թիմը համարում է, որ պետության վիճակն այնքան կայուն է, որ շատ հարմար է քաղաքապետարանում հեղաշրջում անելու համար, ուստի ես արդեն կարող եմ ինձ թույլ տալ ժողովրդի հետ խոսել այս ամենի մասին», նշեց նա։ «Հիմա պատմեմ մի դրվագ, մեր համատեղ աշխատանքի բազմաթիվ դրվագներից մեկը, որը պարզ կլինի, թե ինչու է դա տեղի ունեցել. Բոլորս գիտենք տրանսպորտի վիճակը և բոլորս գիտենք, որ օր առաջ պետք է այս հարցին լուծում տալ. Այս նպատակով անցած տարվանից սկսել ենք ավտոբուսներ գնել համայնքի միջոցներով. Տենդեր էինք հայտարարել 8.6 մետրանոց ավտոբուսներ ձեռք բերելու համար, որը կայացել էր, և ավականին պետք է համաձայնություն տար, որ գումար հատկացնեին գնման համար. Դա 2021 թվականի փետրվարն էր, ահռելից ավելի աշխատանք էին կատարել, ավականին պետք է կար ու ուղղակի քվյարկեր, բայց որոշումը կարողացանք ընդունել միայն ավականու ընդդիմադիր և անկախ անդամների ներկայության շնորհիվ, պլյուս մեկ ձայնով. Փաստացի այս մարդիկ ուզում էին 1 միլիոնանոց քաղաքը թողնել առանց ավտոբուսների միայն մի բանի համար, որ ասեին, Հայկ Մարությանը չի կարողանում կատարել իր նախընտրական խոստումները, այսինքն նեղ խմբական շահերը վեր են դասում մի ամբողջ համայնքի շահից, ու թող հեքիաթներ չպատմեն, թե իբր կառավարություն ուզում է ավելի լավ ավտոբուսներ գնել, բերողեիք բերեք, մենք 850 ավտոբուսի կարիք ունենք, 210-ի գնումն էինք անում այդ պահին, մնացածն էլ դուք բերեիք, 3 տարի ժամանակ ունեիք, բերեք այսօր, բերեք վաղը, բերեք մի բան, բերեք, այսքանից հետո խնդրում եմ, ասեք, ինչ հարաբերություններ ես պետք է ունենամ ավականու այս ֆրակցիայի հետ», ասաց Մարությանը։